Ձեր լոզունգը դեպի Արարատ է, չէ՞։ Մի հատ խնդրում եմ հիշեցրեք, դեպի Արարատ ում հետ եք գնում, Վարդանիկի, ում հետ, Թևանյան Անդրանիկի, Քոչարյան Ռոբերտի, թե Րաֆֆի Հովհաննիսյանի հետ եք գնում Արարատ։ Խնդրում եմ մանրամասնեք։ Ձեզ մոտ կա, խնդրում եմ մի ընդհատեք, մի ընդհատեք տիկին Փոստանջյան, ես ձեզ համակ ուշադրությամբ լսում էի։ Ես ձեզ Տիկին Փոստանջյան, լռեք։ Լռեք։ Մի րոպե, մի րոպե, Լևոն։ Տիկին Փոստանջյան, տիկին Փոստանջյան, բազարում չեք։ Բազարում չեք, հասկացանք։ Այստեղ ամբիոնում թողեցինք, ինչ ուզեցիք, խոսացիք։ Հիմա բարի եղեք, բարի եղեք, լռեք, դուք խոսքի իրավունքից առհասարակ զրկված եք։ Հիմա մի ստիպեք, մի հատ էլ ստիպված ձեզ հանեմ այս դահլիճից։ Շարունակեք։ Տիկին Փոստանջյան, շնորհավորում եմ, այսօր ձեր քաղաքական բենեֆիսը, ձեր comeback-ը, ձեր հետ վերադարձը կայացավ հայտնի կանալիզացիայի թեմաներից հետո։ Շնորհավորում եմ ձեզ, բայց ձեզ տալիս եմ մի հատ դիագնոզ, դուք ունեք անձի երկատում։ Մի հատ բան արեք, մի հատ հետ նայեք, հետ հայացք նետեք ու մի հատ նայեք ձեր քաղաքական ուղուն ու ամեն ինչ ձեր համար ակնհայտ եւ պարզ կլինի։ Շնորհակալ եմ։ Արտահերթ ելույթով Արմեն Փամբուխչյան։ Շնորհակալություն։ Տիկին Փոստանջյան, տիկին Փոստանջյան։ Ավագանու անդամին չի կարելի սպառնալ։ Խնդրեմ, պարոն Փամբուխչյան։ Լավ, մի հատ։